Մեր օրյա հագեցած կյանքում շատ դժվար է հասնել բոլոր տնային գործերը եւ մշտապես պահպանել տան մաքուր ու կոկիկ վիճակը։ Այս խնդրի լուծման համար մեզ օգնության են գալիս ռոբոտ օգնականները։ Ողջույն։ Մենք գտնում ենք Արշակունյաց 69 կոտորակին հասցեում գտնող VLV վաճառասրահում։ Այսօր ձեզ կներկայացնենք Xiaomi խմբի առաջատար ռոբորոք ապրանքանիշի գերհզոր փոշեկուն։ Այս մոդելը կարողանում է միաժամանակ կատարել 4 եւ խոնավ մաքրում։ Ունի համակցված աղբամա եւ ջրի բակ, որը մեծացնում է 2-ի ծավալը։ Հզորությունը 5200 միլիամպեր, որը հնարավորություն է տալիս սարքին անդադար աշխատել մինչեւ 3 ժամ։ Մեկ լիցքավորումը, որը մաքրում է առավելագույնը 300 քառակուսի մետր։ Ամբողջական լիցքավորումը տևում է 6 ժամ։ Prime Sense Leader համակարգի օգնությամբ կարողանում ենք հստակ քարտեզագրել տարածքը։ Այս համակարգը հնարավորություն է տալիս նշել հստակ ժամ, հզորություն, տարածք, մաքրությունը սկսելու համար։ Skyon սենսորների օգնությամբ սարքը կարողանում է հաղթահարել յուրաքանչյուր խոչընդոտ։ Qt Max ունի ձայնային կառավարման համակարգ, ինչպիսիք են Google Chrome, Amazon Alexa եւ Apple Siri։ Մաքրման ավարտից հետո Qt Max-ը ավտոմատ կերպով վերադառնում է իր տեղը, կամ այն դեպքում, երբ մարտկոցը ցածր է 20%-ից։ Դե ի՞նչ, հավանեցիք այս խելացի օգնականին։ Այն կարող եք ձեռք բերել VLV վաճառասրահներից կամ պատվիրել առցանց մեր կայքի միջոցով։ Կիսվեք կարծիքներով մեկնաբանություններում, իսկ օգտակար խորհուրդներ կլինեն շարունակական։ Կհանդիպենք։